Ուրեմն զգուշացնում եմ այս Պողոս Առաքյալը, եթե մենք թիկունք դարձնենք Աստծուն, եթե մենք երես դարձնենք Աստծուն, եթե մեր ականջները խցկենք Աստծո խոսքին, մենք չենք ազատվելու, մենք չենք փրկվելու, շատ ծանր է լինելու մեր վիճակը, եւ մինչեւ հիմա դարձրել ենք, որ այսօր ենք հասել, թիկունք ենք դարձրել, ականջ ենք փակել, չենք լսել, չենք հետևել, չենք արել. Լսողն մի մաս մեծ մասը չի էլ լսել, լսողներս էլ չենք պահել այդ պատվիրանները, չենք ապրել այդ պատվիրաններով. Իսկ Սուրբ Ավետարանն ինչ ասում? Ասում է այն մարդը, որը լսում է Աստծո խոսքը եւ չի կատարում, նման է այն հիմար մարդուն, որ իր տունը կառուցեց ավազի վրա. Եվ երբ որ փոթորիկ եղավ, քամի եղավ, հողմ եղավ, երկրաշարժ եղավ, ավերածություն եղավ, տունը քարուքան դեղավ։ Ինչ ստացվեց։ Մենք ասում ենք 1700 տարվա քրիստոնյա ազգ ենք, ստեղ ընդեղ գլուխ ենք գովում, բայց ոչ պատվիրաններն ենք սովորում, ոչ էլ Աստծո պատվիրաններով ապրում ենք, ոչ էլ պահում ենք։ Ինչ եղավ։ Այս տարի փոթորիկ եղավ, մեր տունը քանդվեց։ Ինչի՞։ Որովհետև փուչ բաների վրա ենք սարքել։ Մեր Պողոս Պետրոսների վրա ենք սարքել, Ռուսաստան Եվրոպաների Ամերիկաների վրա ենք սարքել, մեր խելքի վրա ենք սարքել, ինչքան խորամանկ ենք, ինչքան իմաստ ունենք, ինչքան գիտուն ենք, ես կանենք, են կանենք, չգիտեմ ինչի վրա ենք սարքել, եւ ինչ եղավ, պարզվում է այդ բոլորը ավազ է։ Բա ինչի վրա պիտի սարքվեր մեր տունը։ Քրիստոս մենի վրա, ուրիշ ոչ մի բանի վրա, Սուրբ Ավետարանի վրա։ 1000 անգամ օրեկան սահմանադրություն օրենք են գրում ու փոխում։ Մի անգամ չեն ասում, որ Աստված մեզ արդեն իր սահմանադրությունը տվել է, բարձրագույն սահմանադրությունը, բարձրագույն օրենքը, Սուրբ գիրքը։ Աստված մեծամեծ գործեր արել մեզ համար։ Աստված իր որդուն է երկնքից երկիր առաքել մեր փրկության համար։ Մենք երես ենք դարձել, մենք ապրում ենք մեր հոգսերով, մեր խնդիրներով, մեր մտածումներով, այս աշխարհի մեջ թաղված, հա, մի քիչ էլ ուշադրություն կդարձնենք այդ Աստծուն, այնքան ինչքան որ մեզ ուրիշ բաների մեջ չի խանգարի, այնքան ինչքան որ մեր գործերի, մեր հոգսերի մեջ այդ ամենի չի խանգարի։ Եթե հարմար լինի, կգնանք պատարագի, եթե հարմար չլինի, չենք գնա, եթե հարմար եղավ օրվա վերջում ժամանակ ունենամ, մի քիչ ավետարան կկարդամ, եթե այդպես չեղավ, բայց ի՞նչ անեմ, զբաղված մարդ եմ, ես պարապքեմ, բանուգործ չունեմ, նստեմ ավետարան կարդամ, աղոտ կանեմ։ Հիմնականում մեր մեջ այս մտածումն է, հիմնականում մեր մեջ, ասեք, ի նկատի ունեմ եկեղեցում եղողների մասին, դրսի մասին էլ չեմ խոսում։ Ինչի անցած օրը պատարագի չէի եկել, ասում եմ հարմար չէր։ Կարդում ես ավետարանը, ժամանակ չեմ ունենում։ Մի օր դի ես ամեն ինչի համար Աստծու առաջ կանգնենք։ Ասում եմ, եթե մերժեցիք, չեք ազատվելու։ Եթե Մովսեսին մերժողները չազատվեցին, ընկան անապատում։ Բա դուք հիմա որ երկնքից խոսողին, մեր Տեր Հիսուս Քրիստոսին եք մերժում, ո՞նց պիտի ազատվեք։ Ժորժ ջան, ոչ մի բան անհետևանք չի անցնում աշխարհի մեջ։ Ժողովրդական խոսքը շատ լավ ասում, ինչ որ ցանում ես, այն էլ հնձում ես։ Ցանել ենք որոն, ոչ թե ծորեն, հիմա էլ որոն ենք հնձում։ Ցանել ենք մեղք, հիմա էլ մեղք ենք հնձում, մեղքի վարձքն ենք հնձում։ Եթե սրբություն ցարածլնենք, առաքինություն ցարածլնենք, արդարություն ցանածլնենք, Աստծո պատվիրանները ցանածլնենք, հիմա էլ պիտի հնձենք։ Ինչի ենք զարմանում։ Այս ուղղակի անդրադարձ է, բայց խնդիրը ի՞նչ է։ Խնդիրը հետևյալն է, եկեք կեսօրվանից ծորեն ցանենք, եկեք կեսօրվանից ամեն ինչ իր տեղը դնենք, ի՞նչն է կարևորը,
İnçna yeklortakanı, inçna yerort, inçna hingerortı. Yeves karevoriçümleri meç, amenits karevore, voç te mer gortsna, mer çaşna, mer lvastna, mer, çigidem, biznesna, mer erekhena, mer tsnoghna, ayl amenits karevor Astvatsa. Երբ որ մենք այս մտածելակերպն ունենանք, երբ որ մեր կարևորությունների, առաջնայինությունների գագաթնակետում լինի Աստված եւ Աստված պաշտությունը, ամեն ինչ մնացած իրաց տեղը կընկնի. Ասում ենք, մենք մտահոգ ենք երեխեքի համար, երեխեքի համար ենք անում. Ինչ եղավ, ինչ օրը գցեցինք այսօր մեր երեխեքին? Օգնեց առանց Աստծո այդ մտահոգությունը. Մենք էլ պիտի կարողանանք ի վերջո Մարիամ Աստվածածնի պես ասելու. Իմ անձը կփառավորի Տիրոջը, և իմ հոգին ցնցած իմ փրկիչ Աստծով, որովհետև նա իր հայացքը դարձրեց իր աղախնի խոնարհության վրա, և ահա, այսուհետև բոլոր սերունդները ինձ երանի կտան. Այսօր մեզ ով ա երանի տալի? Այսօր ոչ մեկ մեզ երանի չի տալի. Ասում ա, բայ դրանց վիճակին, եղկենի վիճակին, բա քրիստոնյա առաջին ազգն են, այս ո՞նց եղավ, այս ուր հասան, ծաղր ու ծանոթ դարձան ամբողջ աշխարհի համար, խաղ ու խայտառակ եղան աշխարհի առաջ. Թե Աստծո առաջ, թե մարդկանց առաջ, որովհետև մերժեցինք, հետ դարձանք, թիկունք դարձրինք Աստծուն, անունով մնացինք, բայց հոգով հեռացանք, շուրթերով խոսեցինք, բայց սրտով հեռու գտնվեցինք. Ժորժ ջան, եկեք մի հատ հենց ամեն մեկը ձեր ներսում մտածեք. Շատ է հաջողվում, որ ընենց աղոտ կանեք, ընենց կանգնեք աղոտ, գիտեք ձեր տանը, եկեղեցում, որևէ մի տեղ, որ ոչ մի բան գոյություն չունենա ձեզ համար այդ պահին, մենակ դուք ու Աստված լինեք. Թե անընդհատ աղոտքի ժամանակ այս միտքը, այն միտքը, այս նկարը, այն նկարը, այս հայացքը, այն հոտը, այն ձայնը, այն խոսակցությունը, այն շարժումը, հասկանում եք? Աղոտքը աղոտքի նման չի, Աստված պաշտությունը Աստված պաշտության նման չի. Բա ո՞նց պիտի լինի, ուրեմն պիտի ինչ-որ բաներ փոխվի. Միշտ անկումը նրա համարը, որպեսզի այդ անկմանը վերելք հետևի. Այսօր մենք ընկել ենք, այսօր մենք ընկել ենք, խորն ենք ընկել, բայց ինձ թվում է հլը շատ խորը չենք ընկել. Գիտեք ինչի, եթե շատ խորը ընկնենք, կաղաղակեինք, դեռ չենք կաղաղակում, հարմարվել ենք, այս ընկած վիճակին էլ հարմարվել ենք, ասում ենք ոչինչ, լավ է, սենց էլ մնա ոչինչ, չէ, ուրեմն ավելի խորը պիտի ընկնենք, ավելի ծանր վիճակի մեջ պիտի հասնենք, որ նոր աղաղակենք Տիրոջը, որ նոր դարձի գան, որ նոր ասենք մեղակ ես Տեր Աստված, ողորմիր մեզ, գթա մեզ, փրկիր մեզ. Այս ասածս ընդհանրական մի ընդունեք, այս ասածս ամեն մեկս ընդունենք մեզ համար, որտեղ ընդհանրականը ստացվում է անհատականից. Երբ որ մենք անհատապես ամեն մեկս դառնանք, մեր ընդհանրական դարձն է կստացվի, բայց եթե ամեն մեկս չենք ուզում դառնանք, ուզում ենք մեր հասարակությունը դառնա, չի դառնալու հասարակությունը, չի փոխվելու. Մեր ընդհանուր մեղքը կվերանա, եթե ամեն մեկիս մեղքը վերանա. Քրիստոս ծնավ և հայտնեցավ.